Աշխատանքի տոնավաճառ արցախցիների համար։ Մի քանի տասնյակ ընկերություններ հավաքվել են մեկ հարկի տակ, առաջարկելով մեր հայրենակիցներին թե աշխատանք, թե ուսուցում տարբեր մասնագիտություններում։ Ներկայացված են 54 կազմակերպություններ, որ պտտվեք կարող եք արդեն ծանոթանալ իրենց։ Ունենք 2000 եւ ավելի հաստիկներ, դա ընդհանրական թիվն է։ Ոլորտները բավականին տարբեր են, հորեկա ոլորտից սկսած, IT ոլորտ, պետական համակարգ, գեղեցկության ոլորտ։ Այս IT ընկերությունը մասնակիցներին առաջարկում է տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում աշխատանք, իսկ սկսնակներին նաև վերապատրաստման դասընթացներ, հետաքրքրվածներն էլ բավական շատ էին։ Ունենք բազմաթիվ անվճար տրեյնինգներ, մինիմալ գիտելիքներ են պետք անգլերենից, շատ տրեյնինգների մասնակցելու համար միայն անգլերեն իմացությունը բավարար է, մնացածը մարդի եթե աշխատասեր է կարող է նստել, սովորել, մենք էլ ամեն ինչով կօգնենք։ Medu.am բժշկական կրթական հարթակն էլ բացառություն չէ։ Հարթակի փորձառու մասնագետներ են նկարում և մշակում են բժշկական ուսուցողական նյութեր և մեծ հաճույքով կկիսվեն իրենց ունեցած փորձով։ Թափուր աշխատատեղեր այս պահին կազմակերպությունում չունենք, բայց առաջարկում ենք մեր արցախահայերին սովորեցնել անվճար դասընթացներ անել SMM-ի, մոնտաժի և օպերատորի մասնագիտություններ ձեռք բերելու համար։ Արցախցիների տոնավաճառի մասին տեղյակ պահելու համար կազմակերպիչները օգտագործել էին տարբեր տեղեկատվական հարթակներ։ Մասնակիցները էքսպոյից մեծ ակնկալիքներ ունեն։ Մի մասը եկել էր ոչ միայն նոր աշխատանք գտնելու, այլև նոր մասնագիտություն ձեռք բերելու ակնկալիքով։ Շատերը միջոցառմանը հանդիպեցին նաև իրենց հայրենակիցներին, որոնց վերջին դեպքերից հետո չէին հանդիպել։ Շատ լավ հնարավորություն է նաև աշխատանք փնտրելու, այս պահին ես ինքս նույնպես փնտրում եմ աշխատանք ու պետք է եւս մեկ անգամ շրջեմ, որպեսզի գրանցվեմ, տեսնեմ, թե որտեղ կան ինձ համար արկա հաստիքներ։ Ես աշխատանք ունեմ ու Expo-ին եկել եմ ավելի շատ մայրիկիս ու հայրիկիս համար աշխատատեղեր փնտրելու ցանկությամբ։ Expo-ն կազմակերպել են իմ ընկերներից մի քանիսը ու իմ պարտքներ գալ եւ տեսնել ինչպես են իրենք ամեն ինչ կազմակերպել։ Կնշեմ, որ ինչ որտեղ զարմացած եմ ընկերությունների մեծությունից, մտածում էի, թե ավելի քիչ ընկերություններ կլինեն այստեղ, բայց բավական շատ էին։ Մայրիկս հաշվապահ է եւ հենց հաշվապահի աշխատանքի ենք փնտրում մենք։ Հայրիկս սիմվորական էր, հիմա պետք է արդեն լրիվ ուրիշ տարբեր ոլորտներում փորձենք հասկանալ, թե որտեղ կարող է աշխատանք գտնել։ Կարևորելով կրթության դերը, այբ կրթական հիմնադրամի հոգեբարձուների խորհրդի նախագահը հանդես եկավ ճանապարհ դեպի կրթություն թեմայով դասախոսությամբ։ Իմ մոտ կարծկացողությունը կարող է, գոնե անգամ եթե իմ ասածը շատ մեծ աջակցություն չլինի, կամ ինչպես պատմում եմ, շատ կարևոր չլինի, որովհետև շատ դժվար է կարճ ժամանակում մարդկանց համար, որոնք փնտրտուքի մեջ են, տալ ուղենիչներ, ուղղորդում, որ իրենց իսկապես գործնական կօգնի, այն էլ բոլորի միասին, այն էլ դալիճում։ Սակայն ես մտածեցի, որ գոնե ոգևորել, գոնե այն միտքը ամրապնդել իրենց մոտ, որ կրթությունը մի բան է, առանց որի իրենց մոտ հաստատ չի ստացվի, եւ որի շնորհիվ իրենց մոտ հաստատ մի բան կստացվի, դա մի կարևոր միտք է, ուզում եմ, որ իրենց մոտ դա առաջանա, իրենք մտածեն դրա մասին։ Եւ ես գիտեմ, որ արցախցիների շատերը դեռ հապաղում են երեխաներին դպրոց տանել, դեռ մտածում են, կարող է վերջում մի ուրիշ տեղ լինենք, հիմա չգիտես որտեղ, ինչ ուտանեմ, դպրոց, հետո գլխացավանքի անել։ Ես ուզում եի համոզել, փորձել բացատրել, որ դա սխալ մոտեցում է, որ անկախ նրանից, թե որքան անորոշ է իրավիճակը, կրթությունը պետք է ուշտան մեջ, պետք է որոշակյություն ունենա, որովհետև դա անընդհատ ճանապարհ է, դա խզել չի կարելի, եւ պետք է դրան մեծ կարևորություն տալ անկախ ամեն ինչից։ Հասկանում ենք, որ դեռ կենցաղային պայմանները շատ անհասկանալի են եւ շատերի մոտ դեռ փոփոխական են եւ այլն, բայց եթե մենք այդ հարցերը, կենցաղային եւ այլ հարցերը դնենք առաջնահերթություն, իսկ կրթության հարցը չլուծենք, ապագայում դա կբերի նրան, որ այդ խնդիրները կմնան միշտ առաջնահերթություն։ Միջոցառմանը հնչեց նաեւ դասախոսություն մեր օրերի մարքեթինգը թեմայով, որը խոսնակի կարծիքով անհրաժեշտ է յուրաքանչյուր մարդու։ Իմ դերակատարումը լինելու է ներկայացնել մարքեթինգի մասին որոշակի ինֆորմացիա, տրենդներ, գործիքակազմ, թե ինչ է կատարվում այս պահին աշխարհում, եւ փորձել նաեւ պատասխանել լսարանի հետաքրքրող հարցերին, որովհետև կարծում եմ, որ հարց-պատասխանի ֆորմատը միանշանակ շատ օգտակար է դարձնում։ Կազմակերպիչները վստահեցրին, որ տոնավաճառի ավարտից հետո հետևելու են մասնակիցներից քանի տոկոսը ձեռք բերեց նոր մասնագիտություն կամ նոր աշխատանք։ Ալիտա Եղիազարյան, Վարդան Խառատյան, Գրիգոր Անդրեասյան, Մեդմեդիա.am տեղեկատվական հարթակ։